Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդի ներկայացուցիչների հետ հանդիպում-քննարկումները շարունակվում է։ Այսօր ժամը 13:00-ին Ազատության հրապարակում տեղադրված վրանում արցախցիների հետ հանդիպում-քննարկում է տեղի ունենալու Երևանի նախկին քաղաքապետ, Հայոց աշխարհազոր ռազմահայրենասիրական միավորման նախագահ Ալբերտ Բազայանի, ինչպես նաև Համահայկական ազգային միասնություն խորհրդի ներկայացուցիչների հետ։ Արդեն ժամը 16:00-ին հանդիպում-քննարկում է սպասվում Միասին կուսակցության ներկայացուցիչների հետ։ Հիշեցնենք, որ մարտի 29-ին տեղի ունեցած մեծ հանրահավաքից հետո Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդը վրան է տեղադրել Ազատության հրապարակում և նստացույց սկսել, ինչից հետո խորհրդի ներկայացուցիչները կառավարությունում հանդիպում-քննարկում են ունեցել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հետ։ Չբավարարելով խորհրդի պահանջները՝ արցախցիները շարունակում են նստացույցը և հանդիպում-քննարկումները տարբեր քաղաքական ուժերի, հասարակական կազմակերպությունների հետ։ Հիշեցնենք նաև այն, որ քննարկումները տեղի էին ունեցել Արցախի քաղաքական ուժերի, Արդարություն և վերադարձ հասարակական կազմակերպության, Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության և Ազատ հայրենիք կուսակցության ներկայացուցիչների հետ։